ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի ռասայական խտրականության վերացման կոմիտեի վարույթի շրջանակում Ադրբեջանի դեմ Հայաստանի ներկայացրած հայցի լսումներից պաշտոնական Ստեփանակերտը մեծ ակնկալիքներ ունի։ Բերձորի միջանցքի ապաշրջափակման համար այս ամենը կարող է լավ նախապայման լինել։ Այս գործընթացները կարող են հետագայում հիմք հանդիսանալ այն պատժի գործիքակազմի, որի միջոցով հնարավոր կլինի հասնել ապաշրջափակման առանց նախապայմանների։ Արդարադատության միջազգային դատարանում կազմակերպված լսումների ընթացքում Ադրբեջանի ներկայացուցիչ իր ելույթում պնդել է, թե իբր իրենք միջանցքով երթևեկության խոչընդոտ չեն առաջացրել, և արդեն 51-րդ օրը շրջափակված Արցախի 120,000 ժողովուրդը հորինված և կեղծ իրողություններից է խոսում։ Պաշտոնական Ստեփանակերտն իր հակափաստարկներն ունի։ Նրանք վկայակոչում են այն փաստը, որ կա Կարմիր խաչի և խաղապահության մեքենաների երթևեկություն, ինչը ներկայացվում է որպես անխափան երթևեկություն, բայց Ադրբեջանը բնականաբար չի կարող նշել որևէ փաստ, որ հայկական պետհամարանչներով մեքենա անցել է միջանցքի այս արգելափակված հատվածով։ Խոչընդոտ չառաջացնող բողոքի մասնակիցների գաղափարներին Ադրբեջանի կառավարությունը սատարում, բայց բողոքի ակցիաներ չի կազմակերպում։ Արդարադատության միջազգային դատարանում նշել է Ադրբեջանի ներկայացուցիչն ու ելույթը շարունակել մեղադրանքներով, թե միջանցքի վրա վերահսկողության սահմանումն ռուս խաղաղապահների պարտավորությունն է, հետևաբար միջանցքով ազատ տեղաշարժը խոչընդոտում են ռուս խաղաղապահները։ Ռուսաստանի Դաշնությունը այս հայտարարությունը չպետք է անարձագանք թողնի, որովհետև դա միջականորեն հարվածում է նրա հեղինակությանը, որովհետև այս ելույթով Ռուսաստանի Դաշնության խաղապահության մասին հաղորդում ներկայացվեց, որ Ռուսաստանը իբրև թե վերահսկողից վերածվել է միջանցքն արգելափակողի։ Հայատյացության եվրասիական խտրականության մասին 2021 թվականի դեկտեմբերի 7-ի ՄԱԿ-ի արդարադատության որոշման, 2022 թվականի դեկտեմբերի 21-ի Լաչինի ապաշրջափակման մասին միեդի որոշման և Ադրբեջանի վարկագիծը դատապարտող բազմաթիվ նման որոշումների մասին է հիշեցնում Արցախի Հանրապետության նախագահի խորհրդականն ու հավելում. Բոլոր նման որոշումներից հետո Ադրբեջանն իրենց ներկայացված պահանջները չի կատարել։ Մտավախությունները շատ են, որ հերթական որոշումն էլ չի կատարի։ Մեծ մտահոգություններ, մեծ մտավախություններ կան այս առիթով, որովհետև Ադրբեջանը էկոակտիվիստների միջոցով փաստացին փորձում է հասնել քաղաքական և տնտեսական համեմատաբար ընդգրկուն հետևանքների, արդյունքների, քանի որ այս պահին դեռևս այս փուլում կաշկանդված է Ռուսաստանի Դաշնության խաղապահության ներկայությամբ։ Վերջին շրջանում միջազգային տարբեր կառույցների կողմից Արցախի հարցին անդրադառնալը, քաղաքական նման հայտարարությունները, կոչերն ու բանաձևերը հիմնախնդրի կարգավորման որոշակի փուլում կարող են իրենց ազդեցությունն ունենալ, կարծում է Նելի Բաղդասարյանը։ Արցախի հույսը, որ միջազգային հանրությունն այսուհետ Ադրբեջանի հետ Արցախի խաղաղ գոյության ձևաչափեր չի քննարկի, միանշանակ է։ Կարծում եմ, այս բոլոր գործընթացները ցույց տվեցին, որ չի կարող լինել Արցախի Ադրբեջանի կազմում գտնվելու կամ մցնելու որևէ ձևաչափ, քանի որ Ադրբեջանի ակնկալիքը, Ադրբեջանի նպատակը մեկն է՝ Արցախն առանց հայերի։ Արմինե Պետրոսյան, Մերուժան Հայրապետյան, Օռլարատվական։